Հայաստանի Հանրապետության 8-րդ գումարման ազգային ժողովի հերթական նիստը կրկին սկանդալային ընթացք է ստացել։ Նախ Հայաստան խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանը շիշե շպրտել ամբիոնի մոտ ելույթ ունեցող քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավոր Հայկ Սարգսյանի ուղությամբ, ինչից հետո շշերով սկսել են միմյանց հարվածել նաև մյուս падգամավորները։ Հայտարարվել է ընդմիջում, որի ընթացքում ծեծկրտուք է սկսվել падգամավորների միջև։ Երկրորդ դեպքում միմյանց հարվածներ են հասցրել Հայաստան խմբակցության падգամավոր Վահե Հակոբյանը և քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավոր Վահագն Ալեքսանյանը։ Հերթական ծեծկրտուքին միացել են նաև երկու խմբակցությունների падգամավորները։ Արդարադատության նախարար Կարեն Անդրեասյանը Հայաստանում Չինաստանի արտակարգ և լիազոր դեսպան Ֆան Յոնգի հետ քննարկել է քրեակատարողական և դատաիրավական ոլորտներում արմատական բարեփոխումների ուղղությամբ չինական կողմի հետ համագործակցելու հնարավորությանն առնչվող հարցեր։ Չինաստանի դեսպանը արդարադատության նախարարության հետ համագործակցելու պատրաստակամություն է հայտնել և նախարար Անդրեասյանի հետ պայմանավորվել շարունակել օրակարգային հարցերի վերաբերյալ երկխոսությունը։ Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականի գլխավոր մարզիչ Խուակին Կապարոսը ներկայացրել է ընտրանու 27 ֆուտբոլիստներով ընդլայնված կազմը, որով թիմը կնախապատրաստվի մունդիալի ընտրական փուլի առաջիկա 3 խաղերին։ Ֆուտբոլի աշխարհի առաջնության ընտրական փուլի շրջանակներում Հայաստանի հավաքականը սեպտեմբերի 2-ին մրցակցի հարկի տակ կխաղա Հյուսիսային Մակեդոնիայի, սեպտեմբերի 5-ին կրկին դրսում Գերմանիայի և սեպտեմբերի 8-ին Երևանում Լիխտենշտեյնի դեմ։ Առաջին 3 խաղերից հետո մեր հավաքականը 9 միավոր որով G խմբի առաջատարն է։ Սոչիում տեղի ունեցած Նորալիք 2021 մրցույթի հաղթող է դարձել Հայաստանը ներկայացնող երգիչ Սարո Գևորքյանը։ Հայաստանի ներկայացուցիչը մրցութային 3 օրերին էլ աչքի է ընկել բարձր կատարողականությամբ։ Սարո Գևորքյանը ընդհանուր հաշվարկով հավաքել է 267 միավոր, 6 միավորով առաջ անցնելով երկրորդ տեղը զբաղեցրած մասնակցից։ Հայաստանում կորոնավիրուսի վարակման դեպքերը գնալով աճում են։ Առողջապահության նախարարության փոխանցմամբ մեկ օրում կատարվել է 8516 թեստավորում, հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 634 նոր դեպք, մահացել է 10 մարդ։ Այսպիսով այս պահին հանրապետությունում հիվանդացածների ընդհանուր թիվը 239056 է, որից 224919 առողջացած, 4778-ը մահվան ելքով։ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազության հայտարարության համաձայն ազգային ժողովում օգոստոսի 25-ին տեղի ունեցած դեպքերը կդառնան քննության առարկա։ Ըստ հաղորդագրության նիստի տեսագրությունների ուսումնասիրությունը վկայում է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի առանձին падգամավորների կողմից օրենսդիր մարմնի ներկայացուցչի վարքագծին ոչ հարիր, նիստին ներկա նաև դրան հետևող քաղաքացիների նկատմամբ անհարգալից վերաբերմունքի դրսևորումների մասին։ Այս ամենը նկատի ունենալով Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազը տեսագրություններն ուղարկել է հատուկ քննչական ծառայություն դեպքին և դրա մասնակիցների առարկներին իրավական գնահատական տալու հանձնարարությամբ։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնակ Վահան Հունանյանն արադարձել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի այն հայտարարությանը, թե իբր Երևանը չի ցանկանում, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ի առաքելությունն այցելի Արցախ։ Նա ասել է, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ի առաքելության անհրաժեշտությունն այս տարածքներ այցելելու համար ցակել է 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո, երբ մի շարք հայկական մշակութային և կրոնական հուշարձաններ անցել են Բաքվի վերահսկողության տակ։ Հունանյանը նշել է, որ հանցագործությունները ակցնելու նպատակով Ադրբեջանը տևական ժամանակ խոչընդոտել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի փորձագետների ժամանումը, մեղադրելով կազմակերպությանը կողմնակալության մեջ։ Իսկ Հայաստանը ընդհակառակը ողջունել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի առաքելությունը և պատրաստ է աջակցել դրան։ Արցախի մարդու իրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյանի հայտարարության համաձայն օգոստոսի 24-ին օրվա ընթացքում եւ մինչեւ ուշգիշեր Շուշիի մոտակայքում մասնավորապես Շոշ եւ Մխիթարաշեն համայնքների ուղությամբ տեղակայված դիրքերից ադրբեջանական կողմը ակտիվորեն եւ տևական կրակահերթեր է արձակել հայկական դիրքերի եւ դրանց մոտակայքում տեղակայված հայկական խաղաղբնակավայրերի ուղությամբ։ Ասկերանի շրջանի Մխիթարաշեն գյուղի մոտ տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ արձակված կրակոցներից տարբեր զինատեսակ ների բեկորները հասել են գյուղի բնակելի հատված, իսկ օգոստոսի 24-ին ժամը 22-ի սահմաններում Շուշիի հատվածից արձակված գրակոցներից տուժել է համայնքի բնակիչներից մեկի տունը։